Ողջույն սիրելի ընկերներ, հուսամ բոլորդ լավ եք, տոներին ընդառաջ կպատրաստենք համեղներ փաբլիտներ իմ բաղադրատոմսով, որը ես պատրաստում եմ արդեն մի քանի տարի, անհրաժեշտ կլինի 5 ձվի վրա ավելացնել 2 թեյի կթալ շաքարավազ, 1 թեյի կթալ սոդա և 2 թեյի կթալ աղ։ Ավելացնում ենք նաև բուսայուղ 3-4 ճաշի գդալ ու սկսում ենք այս ամենը հարել հարիչով, մի քիչ որ փրփրի։ Այնուհետև կավելացնենք սկզբում 250 գրամ արյուրը, այնուհետև մյուս 200 կամ 180 գրամը, կտեսնենք ձվի չափերը ինչքան են եւ արյուրի խտությունը ինչքան է, արդեն դուք կողմնորոշվեք, մոտավոր 400-450 գրամ արյուր է գնում այս չափաբաժնի համար։ Պատրաստում ենք 2 չափաբաժին, ավելացնում ենք արյուրը եւ կաթը, նորից հարում ենք արյուրը, կաթը նորից հարում ենք այնքան ժամանակ, մինչեւ ստացվի շատ նուրբ, շատ հարդ զանգված, ահա այսպիսի առանց գնդիկների զանգված կստանանք։ Ասեմ, որ 2 չափաբաժնի համար 2 մլլ կաթ է անհրաժեշտ։ Վերջում, երբ արդեն բոլորը հարել ենք, ավելացնում ենք 150 գրամ գոլ ջուր։ Եվ վերսիրելիներս, մեր զանգվածը նրբաբլիտների համար արդեն պատրաստ են։ Մի փոքր կխառնենք, որպեսզի տակը նստվածք չլինի, և կմոտենանք գազօջախին, կտաքացնենք տապակները, որպեսզի պատրաստենք նրբաբլիտները։ Տապակները լավ տաքանալուց անմիջապես հետո մի փոքր բուսայուղ կցողենք վրան։ Ես 2 տապակով կպատրաստեմ, առաջ որ պատրաստում էի, 1 տապակով էի պատրաստում և 2 անգամ ավել էի կանգնում գազօջախի մոտ, իսկ հիմա արդեն 2 տապակով եմ պատրաստում և արագ-արագ վերջացնում եմ նրբաբլիտները։ Ասեմ ավելին, որ 2 չափաբաժինը մի քիչ երկար է կանգնում, դրա համար 2 տապակով շատ հեշտ է ստացվում։ Հիմա լցնում ենք մեր զանգվածը տապակի վրա, տարածում ենք այն զգուշորեն, այնուհետև 1 րոպե հետո սկսում ենք շրջել մեր նրբաբլիտները 2 կողմից, որպիսի ոսկեգույն տապակվի։ Մի կողմը շատ քիչ կտապակեք, որպիսի մի քիչ ավելի բացգույն լինի, այնուհետև կշարունակենք մինչև վերջին նրբաբլիթը պատրաստելը։ Երբ նրբաբլիթները ամբողջովին կպատրաստեմ, նորից կմիանամ ձեզ, որպեսզի ցույց տամ, թե ինչպիսի նուրբ նրբաբլիթներ ստացվեցին ինձ մոտ։ Ահա և վերջ, սիրելիներս, տեսեք ինչ գեղեցիկ, նուրբ նրբաբլիթներ ստացվեցին այս 2 չափաբաժնից, ինձ մոտ ստացվեցին 70 նրբաբլիթ։ Այսքանով ավարտվեց այսօրվա իմ տեսանյութը, բոլորին ուրախ տոներ եմ մաղթում, սիրելիներս, միշտ նոր տեսանյութի հանդիպում, ստեսություն, բոլորի ջերմ-ջերմ համբույրներ։